նայեին մարդկանց աչքերին, տեսնեին իրենց վիշտը, անհայրենիք մնալը, առանց հայրենիք լինելը, դա այլանդակ մեծ ցավ է, ես իսկապես ոչ մեկին դա չեմ կամենա։ Հիմա նայելով իրանց, համեմատական անցկացնելով մեր այսօրվա ամեն ինչի հետ, վախի, որ դու կարող է մի օր էս մարդկանց օրին լինես, ուղղակի ուզում ես իրանց մեջքին կանգնես, որ իրանք պտտվելուց զգան, որ իրանց մեջքին ինչ-որ մեկը կա կանգնած։ Ուղղակի դրա համար եմ այստեղ, որ իրանք պտտվեն, տեսնեն, որ Անայիսը այստեղ է, որ մյուսը այստեղ է, այն մյուսը այստեղ է, որ իրանք իրենց մենակ չզգան։ Անայիս ջան, արցախցիները հետ կգնան Արցախ։ Գիտեք, ես այդ հարցին իրավասություն չունեմ պատասխանելու, ես կասեմ, ոնց Աստծո կամոք լինի, բայց քանի որ Արցախը ի վերուստ տրված էր մեզ Աստծուց որպես հայկական, ես որպես հավատացյալ ու քրիստոնյա մարդ կասեմ, որպես, էլի եմ ասում, ամարասը տեսած մարդ, ամարասում աղոթք արած մարդ, կասեմ, որ Արցախը հայկական եղել է, հիմա կա մեր սրտերում, բայց մի օր նաև նորից ֆիզիկապես կլինի հայկական, ուղղակի դրան պետք է հավատալ, չպիտի փակենք, եթե մենք փակենք այսօր Արցախի հայկական լինելու փաստը, էջը, մենք վաղը պիտի փակենք Սյունիքի հայկական լինելու էջը, մենք մյուս օրը պիտի փակենք, չգիտեմ, մյուս բնակավայրերի, որովհետև Արցախը ոչնչով չէր տարբերվում, Արցախը մեր փուշը չէր, Արցախը մեր սիրտն էր ու մեր դարպասն էր։ Իսկ եթե դա չենք ընկալում, իսկապես չգիտեմ, անգամ բանավեճի գնալ այդ մարդկանց հետ չարժի, որովհետև ինչ խոսես այդ մարդկանց հետ, ասես, ապացուցես, որ Արցախը հայկական է, չէ։ Մենք ձեզ օրեր առաջ տեսանք «Չեմ վստահում» ակցիային, որի շրջանակներում դուք ևս ձեր անվստահությունը հայտնեցիք Փաշինյանի իշխանությանը, հատկապես ինչի՞ց եք դժգոհ։ Ամեն ինչից, իրենից։ Ես ուզում եմ իմ երկրի ղեկավարը լինի այնպիսի մարդ, որի ելույթները նայելուց ես ինքս ամոթ չապրեմ։ Ամեն ինչից, ինչից պիտի գոհ լինեմ։ Օրինակ, ըստ ձեզ, որ կետի համար պետք է գոհ լինեմ։ Գոհ լինեմ, որ սենց ալիք առ ալիք ցեղասպանության հարցն են դնում հարցի տակ, լինել թե չլինելու, ալիք առ ալիք ասում են, որ Ղարաբաղյան շարժումը չենք շարունակելու, դուք չեք էլ սկսել Ղարաբաղյան շարժումը, որ մի հատ էլ իրավունք ունենաք, իրավասություն ունենաք, որ են շարունակեք։ Հələ մի հատ սկսողը լինեիք, ախր դուք կապ չունեք այդ Ղարաբաղյան շարժման նույնիսկ մտքերի հետ։ Դուք ուղղակի սուտի «Արցախը Հայաստան է եւ վերջ» գոռացողներն եք եղել։ Ու ձեր ամեն ինչը կառուցված է եղել ստի վրա։ Իսկ հիմա ի՞նչ է պետք, որ ժողովուրդը կրկին դուրս գա փողոց եւ պահանջի արդեն իշխանափոխություն։ Ես ժողովրդի անունից չեմ կարող ասել, ես կրկին դուրս եմ եկել, կրկին դուրս եմ գալու։ Գիտեք ինչի, որովհետեւ իմ հայ լինելը չի փոփոխվում։ Կես ժամ առաջ հայ էի, հիմա էլ հայ չեմ։ Կես ժամ առաջ ուզում էի հայրենիք ունենայի, այսօր էլ չեմ ուզում ունենամ։ Սրբազան պայքարին մասնակցում էի, որովհետեւ ուզում էի հայրենիք ունենալ, այսօր հիմա ստեղ չլինեմ, որովհետեւ սրբազան պայքարը, օրինակի համար, որոշ ժամանակ ինչ-որ դադար վերցրեց, էլ վсё, էլ ես հայրենիք չեմ ուզում ունենամ, էլ ես չեմ ուզում, որ պետականություն ունենամ, որ իմ պետությունը լինի ուժեղ, որ ամոթով չապրեմ, չեմ ուզում։ Ուզեցել եմ երեկ, ուզենալու եմ այսօր, ուզենալու եմ վաղը, որովհետև ես այս երկրում երեխաներ եմ մեծացնում ու ուզում եմ մեծացնել։ Իմ համար, իմ կյանքում ամենակարևորը, որ ես իմ երեխաներին վաղը ասեմ, որ դու այս հայրենիքում ու այս հողում ապրում ես, որովհետև մենք բոլորս այդ ամեն ինչի համար ամեն հնարավոր բան արել ենք, որովհետև երբ որ Մոնթեն զոհվել ա ու ես որդուս անունը Մոնթե եմ դրել, ես իրեն ասելու եմ, ինչ Մոնթեի անունն ա քո վրա դրված, ու չեմ ամաչելու դրա համար, ու ես չեմ ասելու իրան դա Լիոնում, Մարսելում, Ռուսաստանում, չգիտեմ, Օմսկում կամ Մինսկում, ես դա ասելու եմ իմ քաղաքում, Հայաստանի որևիցե գյուղերում, ասել եմ՝ սա քո երկիրն ա, սա քո հայրենիքն ա, որի համար ես կանգնել եմ, պայքարել եմ, զինվորը սահմանին պայքարել ա, հերոսները զոհվել են, պայքարել են։ Ոչ թե ասել եմ, որ դե գիտես, բալես, Լիոնում ենք, որովհետև մեզ հայրենիքը պետք չէր ու մենք լռությամբ սենց կանգնեցինք ու տվեցինք ամեն ինչ։ Շնորհակալ։